Այս օրերին Երևանում դեկտեմբերի 11-ին կայանալիք 20-րդ մանկական Եվրատեսիլի միջազգային մրցույթին ընթառաջ փորձերը շարունակվում են։ Մեդիահապ կետեմի աղբյուրների փոխանցմամբ հերթական փորձեց մեկի ընթացքում 2021 թվականին մանկական Եվրատեսիլը հաղթած, ու մրցույթը Հայաստան բերած երգչուհին Մալենան ընկել է բեմից ու դեմքը վնասել։ Ըստ աղբյուրի վնասվածքը շատ լուրջ չէ, բայց հարցականի տակ է դրվել երգչուհու մասնակցության հարցը։ Մեդիահապ կետեմը փորձել է տեղեկություն ճշտել երգչուհու մայրիկից, դերասանուհի Աննա Մանուչարյանից, վերջինս պատասխանել է, որ մեկնաբանություն չի կարող տալ։ Այս թեմայի շուրջ ես որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ, այսպես է ասել Աննա Մանուչարյանը, ըստ էության չհերքելով ունեցած տեղեկությունները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։